21-րդ դարի Սիրիայի ուզեի տեսնել իր երկրի ոչ միայն օրինապահ, այլև գործուն քաղաքացի, հայ ազգային ինքնությունը այս օրում պահպանելու գրավականը սիրական պետության լավ եւ ակտիվ քաղաքացի լինելն է։ Ձեր զավակներին ոգեշնչեք ձեր պանցալի ծնողների գործերով։ Քաջալերեք նրանց կայացումն այս երկրում։ Ձեր ավանդը բերեք Սիրիայում գիտության ու բժշկության, կրթության ու մշակույթի, արվեստի եւ արհեստների զարգացմանը։ Ընդլայնեք հայոց ստեղծարար ձիրքը մտքի հոգևոր ու մշակութային հարթություններում։ Համախմբվեք մեծո փոքրով, ուսացություններով ու մշակութային կենտրոններով, եկեղեցիներով ու քաղաքային համայնքներով, համախմբվեք ոչ միայն ապրիլի 24-ին։ Սա է սերտ ինտեգրման ու երկու հայրենիքները կապելու բանաձևը, ինքնության ամրացման բանաձևը, մայր գաղտնօջախի առաքելությունն ու օրինակը։ Հայկական պետությունն անում և անելու է ամեն հնարավորը ձեզ այս գործում օգնելու համար։ Սիրիայի դեսպանատունը Երևանում Հանրապետության նախագահի նստավայրից մի քանի քայլ հեռավորության վրա է։ Հայ-սիրական հարաբերությունները էլ ավելի սերտ են։ Հայաստանի առաջին դիվանագիտական ներկայացուցիչներից էին Դամասկոսում դեսպանությունն ու Ալեպում հիպատոսությունը, իսկ նորանկախ Հայաստանի առաջին նախագահը իր առաջին պաշտոնական այցելությունը կատարել է հենց Սիրիա։ 2009 թվականին Սիրիայի նախագահ դոկտոր Բաշար ալ-Ասադը առաջին անգամ պատմության մեջ այցելեց Հայաստանի Հանրապետություն, այցելեց Երևան, ինչը նոր լիցք ու նոր վերերթ հաղորդեց հայ-սիրական բարեկամության և համագործակցության զարգացմանը։ Իմ այցը Սիրիան նույնպես նոր ամրություն է տալու մեր հարաբերություններին, և դա Սիրիա-հայ համայնքի զարգացման կարևորագույն նախապայմաններից է, որը շարունակական է լինելու։